հիմնացը, որը նախաձեռնվել է իմ քայլի խմբակցության կողմից, այն իրականացվել է Սահմանադրության ամրագրված ազգային ժողովի ազորությունների շրջանակներում եւ այն ընթացակարգում, որը նախատեսվում է ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Մեկ, երկրորդը, ես ուզում եմ, որ հարությունը հստակ իմանա, որ թեև գործընթացը նախաձեռնում է ազգային ժողովում, բայց այդ հիմքերի ուսումնասիրությունը սահմանադրական դատարանի տիրույթում է։ Իհարկե փորձ է կատարում տեսնել այս ամենի մեջ քաղաքական գործընթաց, քաղաքական մանիպուլյացիաներ եւ այլն։ Եկ նախկինում մեկը բողոքելու են, նախկինում ասում էին, այ իրավական գործընթացներին չեք դիմում, իրավական գործընթացները թողում եք մի կողմի վրա, քաղաքական իշխան մանիպուլյացիաները կանոն փորձում եք ճնշում կատարել, փորձարել դատարանի վրա, մենք ընտրել ենք այն ուղին, որը իրավականն է։ Եթե ասեք, որ ազգային ժողովը շեղվել է իր սահմանադրական ազգային ժողովի խմբակցությունը այս բaragan, որտեղ դեռ ազգային ժողովը որոշում չի կայացել, շեղվել է իր սահմանադրական լիազորություններից, ապա դա այլ բան է, բայց այն ինչ որ կատարում է ըստ էության 100%-ի իրականացում եւ սահմանադրության համապատասխան նորմերին համապատասխան։ Մի ճշտում, տեսեք, պարզ է, որ վերջնա արդյունքը այսպես ասենք լինելու է սահմանադրական դատանում, այնտեղ լիստ են հրավիրելու եւ պետք է քվեարկեն։ Անհրաժեշտ է առնվազն 6 դատավորի քվե։ Եթե չի ապահովվում, հա, այդ կողմը կամ դեմը, այդ անհրաժեշտ 6-ը, այդ դեպքում ինչ է լինում։ Քվեարկությունը տապալվում է եւ մենք կրկնվում ենք ինստումը։ Մենք կրկնվում ենք ինստումը։ Ես այդ հարցին պատասխանել եմ եւ այդ պատասխանը նաեւ ձեր լրատվամիջոցին։ Տեսեք, մենք իրականացում ենք համալրության մեզ վերապահված լիազորությունները, համանրական դատաները պետք է իր լիազորությունների շրջանակներ որոշում կայացնի։ Ինչ կլինի հետագայում, իվան, դա այդ հարցերը կներեք, այդ հարցերը։ Եթե բավարարքը չի լինում, ըստ էության որոշումը համարվում է մերժվում։ Այլ իրավական ճանապարհ կա, եթե դա տապալվում է, այլ իրավական մեջ դու գտնում եք, տեսեք, առաջինը պետք է փաստենք հետեւյալը, որ համանրական դատարանում որևիցե անձի նկատմամբ որևիցե գործընթաց սկսել ինքնանպատակ չէ եւ դա հակասում է իրավական պետության սկզբունքներին։ Դա համար 1, հա, համար 1 պոստուլատն է, որը պետք է դնենք այս գործընթացի հիմքում։ Երկրորդ, ինչ վերաբերում է ընթացակարգերին, ապա սա այն ընթացակարգն է, որը նախատեսված է, ես մեկ անգամ պետք է կրկնեմ, ազգային ժողովի սահմանադրությամբ եւ այն գործընթացը նախատեսվել է, որովհետեւ իմ քայլը խմբակցության մոտ, հա, հիմնավոր կասկած էր առաջացել սահմանական դատարանի դատավոր լիազորությունները դատարեցնելու հիմքերի մասին։ Հիմքերի գնահատումը սահմանական դատարանի տիրույթում է։ Այս պայմանությամբ որևիցե բան չեմ կարող ավելացնել։ Բարոյական, միթե գնացել եք։ Խմբակցության դիրքորոշումը հիմնականում կապված է Ռոբերտ Քոչարյանի գործով որոշման հետ սահմանական դատարանը։ Խմբակցության դիրքորոշումը պայմանավորված է սահմանական դատարանում արկա այս խնդրի հետ, այն հիմքերի հետ, որոնք իհայտ են եկել վերջի շրջանում կայացված որոշումներից։ Այսպես Արամ Արտանյան, եթե հրայքով, այսինքն անձնավորված է։ Անձնավորած, անձնավորության խնդիր։ Նախ հիշեք հետեւյալը, ես ուզում եմ սա բոլորը հստակ հասկանան, որ համանրական դատարանը չի դատում անձերի, եւ այնտեղ քննվում է ոչ թե անձերի գործը, ինչքան էլ որոշ լրատվամիջոցներ եւ որոշ շրջանակներ փորձում են այդպես ներկայացնել, այնտեղ քննարկվում է նորմի, այսինքն օրենսդրական նորմի համանրության համապատասխանության հարցը։ Բայց այդ նորմից ելնելով այդ նորմը ի դեպ տարածվելու է եւ ի վրա տարածվելու է նաեւ մնացած այլ սուբյեկտներ վրա, որոնք օգտվում են նման հա գործառութային անձեռնմխելիությունից։ Այսինքն դա ճիշտ է, գործը նախաձեռնելու համար անհրաժեշտ է համապատասխան, հա, կոնկրետ նորմո կոնտրոլի պարագայում կոնկրետ անձի դիմում, բայց դրա հետևանքները չեն կարող տարածվել միայն այդ անձի վրա։ Այսինքն մենք պետք է հստակ հասկանանք, որ խոսքը վերաբերում է նորմատիվ իրավական ակտի փոփոխության, նորմատիվ իրավական ակտում համապատասխան դրույթ նախատես, համապատասխան դրույթի համանրական չնց ստուգմանը։ Եվ ես խնդրում եմ, հա, եթե մենք խոսում ենք, մենք խոսում ենք դներեք։ Ակտը տարածվում չէ գործի շրջանակում։ Դուք ակտը տարածվում նաև իր նկատմամբ, հա, դիմումատուի նկատմամբ կարող է տարածվել, այսպես պետք է ասեմ։ Ակտը տարածվում է մասին համապատասխան նշում կա առայն, որ գործի ենթակա է վերանայման եւ այլն եւ այլն։ Եթե Հրայր Թոմասյանը այսպես հա քննարկեր ի սկզբանե Վահե Գրիգորյանի օրինակ միջնորդությունը քններ եւ որոշում կայացներ, որ այն ենթակա է մերժման, քանի որ հիմնավոր չէ կամ ինչպես իրենք են պնդում ընդհանրակարգային խախտումներ կան, այդ դեպքում այդ հիմքը չէր կարող տեղ գտնել։ Այդ հիմքը տեղ չէր գտնել, իհարկե, այդ հիմքը տեղ չէր գտնել։ Ես ասել եմ բազմ անգամներ, որ այո, եթե համանդրական դատարան որպես կոլեգիալ մարմին կարող է խոսել իր ակտերի միջոցով, եթե մենք ունենանք ակտ, որով հստակ համաձայնել, որ գիտեք, Վահե Գրիգորյանը ներկայացել է այս դիրքորոշումը, այս մոտեցումը
չի հենվելու սահմանադրության կամ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի այս կամ այն դրույթների վրա ժամկետը խախտել եւ այլն, եւ մենք դրա հիմքով մերժում ենք, սա կլներ գործընթաց, որը կարելի էր մեկնաբանել, բայց իրավական ընդհացակարգը կպահպանվեր։ Իսկ եթե Ռոբերտ Քոչյանի դիմումները քննելիս Հրայր Թովմասյանը քննության առարկա դարձներ իր եւ Արամ Օրբելյանի հետ Քավոր Սանիկական հարաբերությունները ասեր, որ բարեկամական են, բայց առանձնացնի։ Իտեսեք Վահե Գրիգորյանը, Վահե Գրիգորյանը իսկ սկզբանից Վահե Գրիգորյանը ներկայացել է իր մոտեցումը, երբ որ դարձել է համարական դատային դատավոր, ասել է, եկ ես որոշակի կաշկանդվածությունն եմ այս գործով եւ ես չեմ կարող այս գործով օբյեկտիվ, հա, անաչառ եւ անկողմնակալ դատարանին համար նախատեսված չափանիշների համաձայն մասնակցություն ունենամ։ Հետևաբար ես խնդրում եմ քննարկեք իմ հարցը, համանրական դատարանը քննարկել է, հա, իր դիմումը եւ որոշման է եկել, հա, որ գիտեք, պարոն Վահե Գրիգորյան, դուք նման ինֆորմացիա եք մեզ հայտնել, որ դուք հանդիսացել եք կողմի ներկայացուցիչ եւ այդ պատճառով մենք որոշում ենք, որ դուք չեք կարող մասնակցել այս գործի քննությանը։ Հիմա նման ընթացակարգ մյուս դատավորները, ովքեր եւս որոշակի առնչություն են ունեցել այս հարցին, արել են թե ոչ։ Կարծես թե որևիցե ինֆորմացիա դրա վերաբերյալ մենք չունենք։ Քաղաքական հարաբերությունները, գիտեք, քաղաքական հարաբերությունները ըստիս բավարար չեն, որպես այդպեսին, բայց հարաբերությունների բնույթը փոխկապակցվածությունն է եւ այլն կարող են բավարար լինել։ Պարոն Վարդանյան, եւ ի վերջո չպետք է մոռանանք, որ հա, բոլորին պետք է հստակ պարզ լինի, որ համանրական դատարանում կողմի ներկայացուցիչը հանդիսանում ոչ թե Արամ Օրբելյանը, այլ Արամ Վարդևանյանը, որի հետ կապեր չկան, բայց գործի ուսումնասիրություն, նյութերի ուսումնասիրությունը, Արամ Օրբելյանի հայտարարությունները հանգում են նրան, որ գործի քննության նախապատրաստման, համարական դատարան դիմելու նախապատրաստման փուլում, դիմումի կազմման փուլում Արամ Օրբելյանը որոշակի մասնակցություն ունեցել։ Ի վերջո, գիտեք, կարող եք բացել գործը, հա, որոշումը առնվազն եւ կտեսնեք, որ վճռաբեք դատարանի որոշումը մասնարարպես կտեսնեք, որ Արամ Օրբելյանն այնտեղ շրջանառում է, այսինքն այն, որ պարոն Թոմասյանը գիտեր եւ ես էլ գիտեի եւ դուք էլ գիտեիք, որ Արամ Օրբելյանն է մասնակցում այդ գործին, դա ակնհայտ էր եւ դա որոշակիորեն կարող է եւ չկաշկանդեր, կարող է կաշկանդեր, բայց ամենայն դեպս դրան պետք է անդրադարձվեր։ Եվ սա, բայց սա միակ հիմքը չգիտեք, որը նշված է, հա, 93-ի ինստումը չեք ստիպի ուրիշ արդրեմ այստեղ։ Ինչ վերաբերում է պարոն Հովի Կաղազայանի հայտարարությանը, չէ, պարոն Հովի Կաղազայանի հայտարարությունը պետք է նշեմ հետեւյալը, որ պարոն Հովի Կաղազարյանը արտահայտել է իր սեփական մասնավոր կարծիքը, որը չի հանդիսանում խմբակցության կարծիք, եւ պարոն Աղազարյանը տեղյակ չի, չլինելով պետական եւ իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, այն գործընթացների մասին, որոնք վերաբերում են մասնավորապես դատաիրավական բարեփոխումներին, դատական օրենքի համանրական օրենքի որոշ դրույթներ համանրական վերահսկողության առարկա դարձնելու վերաբերյալ մեր ընդհանուր գաղափարի նախագծին, դեպիք չային բոլոր քննարկումներին, որոնք տեղի ունեցել արդարադատության նախարարության մեր կառավարության ներկայացուցիչների ընդդիմադիր մեր գործընկերների հետ, եւ նա արտահայտել է կարծիք, որը, այսպես ասեմ, էմոցիոնալ մտորումներ են, որոնք վերաբերում են միայն եւ միայն պարոն Աղազարյանին։ Պարոն Միրզյանը արել է հայտարարություն, քաղաքական հայտարարություն ազգային ժողովի ամբյոնից, բաց եւ որովիցե եղանակով, որովիցե տեղ դա ճնշման դատարան նկատմամբ ճնշում չի դիտարկվում։ Է բանա, ճնշումա, որ ասում են, ես փաստաթուղթ եմ ուզում, այդ փաստաթուղթը չեն տալիս։ Իդեպ փաստաթուղթը, այսինքն եվրոպական դատարան եւ ՆԿ հանձնաժողովի դիմումների հայերեն տեքստերը ազգային ժողովում ստացվել են 3, ես 3 եմ ստացել այդ տեքստեր, բայց ինչ է այդ փաստաթուղթը, ես չգիտեմ, ես պատրաստում եմ խնդրել, որպեսզի ազգային ժողովում Հայաստանի գներեք համարական դատարանում ազգային ժողովի ներկայացուցիչը պաշտոնապես խնդրի եւ պարզաբանում ստանա, թե ինչ փաստաթղթի հետ գործունենք, որտեղ այդ փաստաթղթը ոչ ստորագրություն ունի, ոչ ամսաթիվ եւ որովիցե փոխկապակցվածություն բանի հետ։ Բայց սրա վերաբերյալ այսքանը, որովհետեւ միջով չստանաք համանրական դատարանի պատասխան, այս հարցի վերաբերյալ բան չեմ կարող ասել։ Պարոն Վարդանյան, եւ մի ճշտում եմ, տեսեք, թեև դուք ասում եք, որ ազգային ժողովս եւ կներեք, եւ դրա հայերեն եւ անգլերեն տեքստերի նույնականացում եւս չի իրականացվել, այսինքն մենք այս հարցին չենք կարող պատասխանել։ Չենք էլ կարող նույնականացնենք, որովհետեւ չգիտենք, որ նա հայկական պաշտոնական տեքստ է եւ ինչ տեքստ է դա։ Դուք տեսեք, ասում եք, որ ազգային ժողովը այս գործընթացը սկսել է օգտվելով իր լիազորություններից, օրենսդրական լծակներից, բայց այնուամենայնիվ քննարկումներ կան հանրության շրջանում, Facebook-ում, որը մեջբերեմ, քննարկումներ կան։
որտեղ քննարկումներ կան, որ այնուամենայնիվ ազգային ժողով այս գործընթացը սկսելով խախտում է իշխանության թևերի տարանջատման սկզբունքը։ Ես կուզեմ, որ դուք մանրամասնեք, եթե դուք ձեր ինչպես դուք եք ընդդում եւ նախագծում եք մանրամասնորեն նշված իրավական օրենսդրական դրույթներին եք հղում տալիս միջազգային եւ հայաստանյան իրավակիրառ պրակտիկային եք հղում տալիս եւ վերլուծում, եթե դուք գործընթացը անում եք, այստեղ որքանով է խախտվում իշխանության թևերի տարանջատման տարանջատման տեսեք, տարանջատում չի նշանակում իշխանության ճյուղերը որևիցե զսպան եւ հակակշռման մեխանիզմներ չպետք է ունենան։ Դա համար մենք խոսում ենք այսպես կոչված checks and balances-ի մասին, այսինքն նրա մասին, որ իշխանության տարբեր ճյուղերը պետք է հավասարակշռեն միմյանց։ Եվ ամեն ճյուղի համար նախատեսված է եւ այդ հավասարակշռությունը ապահովելու համար նախատեսված գործիքներ եւ մյուս իշխանության թևերի համար համապատասխան երաշխիքներ։ Օրինակ, կառավարության ձևորած կառավարության համար, որպես երաշխիք խորհրդարանի պաշտպանությունը նախատեսված է այդ գործընթացը, որ 1 տարվա ընթացքում չես կարա անվստահություն հայտնես։ Դատարանի համար նախատեսված է համապատասխան երաշխիք, որ դատարանը ինքը պետք է որոշի դատարանում է լիազորությունները, թե ոչ իր դատավորի։ Օրենսդիր իշխանության համար նախատեսված է այն անձեռնմխելությունը, որ պատգամավորը օգտվում է իր ելույթների կամ քվեարկությունների համար։ Սա փոխադարձ համակարգ է, եւ իշխանությունների այս ճյուղերը նախ պետք է հասկանան, որ դա մեկ պետական կամ ավելի ճիշտ կլինի ասել հարային իշխանության ֆունկցիոնալ դասակարգումն է 3 ճյուղերի, ընդ որում խորհրդարանական շատ երկրներում այդ դասակարգում այդ բաժանում այդքան վառ դրսևորված չի, օրինակ Մեծ Բրիտանիայում գիտեք նաև կառավարության անդամները հանդիսանում են խորհրդարանի անդամներ եւ պատկերացնում եք մեզ մոտ ինչ իրավիճակը ստեղծվեր, եթե մենք այդ մոդելը ընտրեինք, բայց խորհրդարանական երկրներում կան տարբեր մոդելներ, գաղափարը հետեւյալի մեջ է։ Չեմ ուզում դասախոսության վերացնեմ, այս գաղափարը հետեւյալի մեջ է. ինչպես անել, որ իշխանության մեջ չձևավորվի ինչ որ մի մոնստրային կառույց, եւ հա վերածնդի ժամանակաշրջանի մտածողները իրավաբանական մի քանգես նրան, որ իշխանության թևերը պետք է տարանջատվեն ըստ գործառույթների, այսինքն օրենք ստեղծող, օրենք կատարող եւ օրենքի կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնողները պետք է լինեն տարբեր իշխանությունների ներկայացուցիչներ, տարբեր թևեր, եւ նրանք փոխադարձաբար պետք է հավասարակշռեն իմաց։ Եթե այդ բալանսը խախտվում է, աստված մի արածսը, ուրեմն մենք ունենում ենք հա ժողովրդավարական պետության կորուստ։ Հիմա կրկին վերադառնալով ձեր հարցերին, սահմանությամբ նախատեսված լիազորությունների շրջանակներում ազգային ժողովը նախաձեռնում է գործընթաց։ Սահմանդրական դատարաններ իր լիազորությունների շրջանակներում այդ գործընթացը պետք է հասցնի հոկտեմբերի 1-ի հերթական իսկում քննարկի։ Ենթադրաբար այդ գալիք, որտեղ օրենքը ասում է առաջկա հերթական նիստերից մեկում, որպեսզի տարանթերցումներ եւ մեկնաբանություններ չլինի, ենթադրվում է, որ այն կընդգրկվի առաջկա նիստում պետական հարցերի մշտական հանձնաժողովի, այնուհետեւ այն կքննարկվի նաեւ լիագումարով։